Շատ լավ ու վերաբերում վրայ Արցախը պետք է բանակցային, քանի որ ասենք դե Արցախը անկախ պետություն է, նորից եմ ասում, այդ ապացու արվածա դա ժողովրդի Արցախի ժողովրդի իրենց խնդիրը կարգավորվել է, նրանք պետք է միշտ եղել են բանակցության մեջ, հիմա պետք է ավելի օֆիցիալ լինեն ու այդ հիմնական խնդիրը նորից եմ ասում լուծված է, միայն պետք է միջազգային ճանաչում։